Այդքան սպասելուց հետո ձյուն, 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 գնացին տուն։ Ոնցորդի բախներից վերից տրաֆիկ չկա, հա? Ահա, բայց ձյունն էլ չկա ոնցորդը։ Միք մարդիկ գիտեն, թե դու ընդհանրապես չես ժպտում, գիտես, չէ? Շիշկա, ոնց ես, կարդում ես, վերջը սկսեցիր կարդա։ I told you. Տեսնեմ լավ ես քշում, թե չէ։ Միշտ լավ եմ քշում ես։ Երկինքը խոստումնալից, հա, ձյանարումով։ 60 աստիճան է ինձ, հիմա որևոր մոտավորապես երևի 15-16, հա, մի հատ գնաես ինչքան։ Մոտավորապես ծով գնալու եռանակ, հա, շետականար կարելի է։ Դա որ մենք ուր ենք գնում, դա։ Ծով ենք գնում։ Չէ, ծով չենք գնում։ 2-ին Կոլորադոյում ենք, 2012-ին։ Կոլորադոյից հետո մենք ոչ մի ձյուն չենք տեսել, չեմ հասկանում։ Լավ է, էլի նորմալ տաս։ Շետիկ շատ վատ է։ Իմ Instagram-ում մի հատ ծնոտ նկար չկա։ Ո՞նց կարա լինի։ Էրնես ջան, լավ ես։ Դուք ինչ տարօրինակներ եք կամ մեքենաներ աշխարհը մարդկանց են։ Արծիվա նայ, Միկա նայ արծիվա։ Բա ձյունը, ուր է ձյունը։ Հա ձյունը։ Ուր է ձյուն, չէ՞ մարախուղը գանձը։ Չգիտե ինքը ձյուն, ինքը չի տեսե ձյուն։ Հանա ման։ Հանա, հանա, հանա։ Չէ՞ դա ձյուն չի ծովը տանը։ Ինչ ենք անում, երեխեք։ Շատ ուժեղ ականի։ Տիկո, դուք տոմս վերցրեցիք, անիմաստ է բարձանալու։ Դե սաղս դե եկթերիթին վերևն է, ստե բան չկա անում։ Չենք գնում վերև։ Վերևը թյուբինգ, սարոպե, վերև, իշնուրեն գնաց, տիկո։ Սասում կա ես դարդում, այս ես պետի սաղ պագ ես էրեսը։ Հիմա ինչ ենք անում, չեմ հասկա։ Շիվար էլ ենք։ Ձյուն, ուրա։ Ձյուն, ուրա։ Ստեղ ձյուն կա, երեխեք, եկեք ստեղ մի քիչ զբաղվենք գնանք։ Մենք սպասում էինք առաջյուն, բայց մոտավորապես սառած ցեխերում ենք հայտնվել, շատ քիչ ձյուն կա։ Ծնեմարդ սարքելը մոռանում ենք։ Հակոբը ձեզ ծանոթ արդեն։ Գիտեմ, շիվարել ենք։ Երեխեք, երկու տարբերակ է։ Կամ մենք հիմա սառում ենք, լավ, կամ գնում ենք նարդի բլոց տուրնիր ենք անում, ֆտայով բանով։ Մեր տուն խաշուտ ենք։ Զավուլին առաջի անգամ զմերային ժորեր ենք հասցրել։ Լավ ցուրտ է, շատ ահավոր չէ, բայց քամի կա սառը։ Ու մի տեսա քիթը դվան մի անգամից սկսում է սառել։ Զինակար։ Ես մարդիկ հաջողացրել են սնոուբորդ անել։ Քանի որ ստեղ ձյուն քիչ կա, հիմնականում դες պարկինգում ենք, էլի։ Գնում ենք հիմա վերև, Էրնես վերում ես, նախ մի քիչ ավելի շատ ձյուն լինի, ավելի հարթ լինի, փորձենք սահել։ Եվ ի՞նչ ակնկալիք ունենք, ինչ են գնում վերև, մոռացա։ Ձյուն։ Այդքան սպասելուց հետո ձյուն, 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 գնացինք տուն։ Այն քանակի ձյունը չի կամ ցուրտա։ Բայց ինչի՞ չենք կարողանում կոմֆորտ գտնել։ Որտեղ ձյունը ինչի ու ես գիտեմ դու ինչ ես պատկերացնում։ Ձյուն ու արև ճրճրան տես եղանակ, հա։ Ապրես, այն որ նույնիսկ շոկ այս խանում ես, բայց իրականությունը։ Դե ոչինչ, լավ։ Իրականությունը այլ է։ Են ծառերը։ Դե սպիտակը կոչվում է ձյուն։ Մրսում ես դա։ Մրսում ես թե լավ ես։ Լավ ես։
լավ ես։ Ինչի՞ չա Դավիթ։ Ձյունի, 25 րոպե ա միջև գագաթ եւ 25 րոպե ներքև։ Մենք բացառվում ա դա անենք, որտեղ արդեն դայպեր փոխել, ճաշիկ ուտացնել, հազարումի հարցա բացվել։ Պլյուս պատրաստված չենք, որ դա փագել լերիվ ինչ հնարավոր է։ Դավիթին չեն էլ թողել։ Դե բավականին Դավիթին չեն թողել, որտեղ 40 ինչ հա։ Ինչ անենք, գնանք մտակ բորշ ուտենք, բան չէ։ Լավ ես ասում։ Հա, չէ՞։ Ինչ կարանք ուտենք, հարիսա։ Հիմա բոլորը խաշ են ուզելու իհարկե, բայց երեխեք, խաշ, խաշ, թե բորշ։ Այս բլոգը պիտի ձյան մասին լիներ, բայց իրականում դառնալու է խաշ ուտելու մասին։ Սցենարը փոխվեց։ Դուր եկել ա տղայիս։ Լավն է։ Զգուշ։ Սիկի հավես է։ Սաղում այս զգուշ։ Դավ, ինչ արեցիր։ Number 1 ասեցիր, կսղատիկ։ Ինչպես եւ ես կռահում էի, 40 րոպե մոտարապես անցկացրեցինք ու իջնում ենք հետ տակ արևոտ Լոս Անջելես։ Լավ է, սառոտ։ Վայ, Տիգրանի դուր եկելա։ Միակ։ Ու բանը որ սառոտ շնչեցինք, որը ոչ թե չի լինի։ Սառը եւ մաքուր օդվատ է։ Լավ է։ Մի կա հավես է։ Յաուսան։ Տեսակ։ I'm smiling. Տեսակ, բան չկա, բան չկա։ Սիրտս կանես։ Սարնա։ Մամին չեն գտում։ Սուրտեր։ Սուրտեր։ Հայ, հիսա մաման կփոխի։ Գնացի, ենք հիմա պիտի մտածենք ինչ ենք ուտում։ Ուզում ենք ձնեմարդ սարքենք, բայց ձյուն քիչ կար, չսարքեցինք։ Այայայ։ Բայց ինչ որ տնքացնող սենս։ Բորշ։ Ռիտուալային ուտելիք ես ուզում։ Ես բորշ հիմա կուտեի հավեսով։ Գնանք բորշ ուտել, գլենդելին բորշ։ Նա բորշ չի խորոված։ Իկի գնանք ռուսական ռեստորան։ Նա խորոված։ Սենց շորերով գնանք շենք West Hollywood-ում, չէ՞։ Լինի։ Հա։ Понимаешь, пирожки, там բան։ Դե գնանք փոխը։ Հետո դժվժի։ Ձյուն, արև, սպորտ, ասվածյանք թե խաշ։ Լպյալ բարագայում չորացրած լավար։ Չի բացվում դուրը։ Դա միատ փորձեք, փորձեք բացեք, տեսնենք ոնց է։ Այդեն ես կարեմ բացեմ։ Դու կարաս բացի դե տեսնեմ ոնց ես բացեմ։ Այ, օբրես դու։ Համոր ասում եմ մի հարի տիկո։ Մի հատ Միկա ջան, նկարի տես ոնց են տեղավորվել իրանք, նկարի։ Մենք ռեստորանից դուրս եկանք, նշեմ, համ ձեզ հետ կխոսեմ։ Շատ լավ, հայկական ավանդական կերանք խմեցինք, լիմոնադ։ Եվ որոշեցինք երեկոն շարունակել, որտեղ սենց ծրագրերը մի քիչ շարունակել։ Քարտի համարներն է, թող։ Քարտ social security համար է, ամեն ինչ ասեք, որտեղ մի ռոպե, ես ուզում եմ մարդկանց պատմեմ ինչա կատարում, սխալ կողմ գնացինք, բայց հա, բայց ուստեից աչ արա, թակ ջան։ Մի ես աչք թեքվեմ ու ձեզ կպատնեմ։ Սկզնական ծրագրերը ոնց որ խափանվեցին, մենք երեկոն կերկարացնենք ինչքան որ հնարավոր է, որպեսզի մաքսիմումով հաճույք ստանանք։ Եվ հիմա գնում ենք առնենք հաղցրավենիք եւ գնանք նարայնստուն, կազմակերպենք մրցույթներ։ Հիմնականում ինձ թվում է նարդի ենք խաղալու։ Տիկ, ինչ են խաղալու, նարդի թե այտենց։ Ես նարդի կխաղամ։ Խաղաթուղթ։ Չգիտեմ։ Լավ խաղացողներ կան թե չէ, բայց ուղիղ։ Ամաչում եմ ասեմ ցուրտա։ Մենք մի տոպրակ խաղալիք ենք բերել։ Դավիթը Նարայնստանը խելոք խաղա ու մենք խմենք ցուրտ ու տենք Նապոլեոն։ Վայ, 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 վտանգավոր է։ Իսկ դու ես շարև, Վանդիկ։ Հա։ Լավ, դիգիտեմ։
ծառը։ Միացրի ապսեները բերեմ։ Ո՞վ է հոգեբանորեն պատրաստ առաջինը տարվելու։ Բայց նայ նկարվում է մարդու տեսնելու։ Դես դու պատրաստ ես սենց ժողովրդի աչքի առաջ տարվելու։ Ջակ, ես քեզ մի հատ երկար կհաղթեմ, մի հատ կարճ, որպեսզի բոլորը տեսնեն։ Հաշիվը 3-2 Շատ կրիզիսային վիճակա, հաշիվը 4-3 Արդեն հանում 6-6 Հա, մոտ էր 6-6 Հա, մոտ էր Շատ մոտ էր Այդ է դուն, այդ է դուն 6-6 Հա, մի քիչ սխալեր, Վարդան սխալեր Տարվեցիր, կանտարակերա։ Շտարվեցիր, զիջեցիր։ Ես եմ նստում հիմա։ Աղտանակը։ Հար։ Սենց լավ, երկար ու հանգիստ օր եղավ, շատ կոմֆորտային։ Իսկ թվում եմ, որ արդեն կյանքը պետք է հենց այդպես էլ ապրել, ամեն օրը երկարացնել հնարավորություն չունենալ։ Իմ մաման երկար մեր տանն էր, ես բոլորիս պատմեմ, այդ պատմությամբ ավարտենք մեր այսօրվա երեկոն, ինչպես միշտ էլ օգնեց, ամեն ինչ արեց բան, հետո ասեց, ես մի մասը օրվա մոնտաժարեցի, հետո վերջացրեցի publish, որ դուրս սխնում ենք publish, արդեն թողարկվում է, դիչ հետարքիր լավ զգացողություն, ամի քիչ էլ սիրտը խփում է մինչև publish անելը, մի հատ էլ վերջնական ստուգի, ես ամեն ինչ նորմալ էր, բան, հետո հենց որ լույս է տեսնում, ինձ էլ հանգստության ու ուրախության պահ, արդեն գիտեմ, որ մարդիկ պիտի նայեն, մաման էլ գործերը արեց, հագնվեց, հենց դե լավ, վերջ, հա դե արդեն լավ եք, ասում մամ ջան լավ ենք, արդեն էլ ավել ու ավել արել ամեն ինչ, ասեց, դե լավ, գնամ ես իմ վլոգը նայեմ, ասեց, նենց ուրախացա, որ ինքն էլ ինչ-որ սպասում, միլիոն անգամ արդեն տեսած կադրերին, անգիր, արդեն գիտեմ, չէ, որտեվ մինչև մոնտաժում եմ նույն կադրը հարկ, publish եմ անում, հետո ես էլ գնում եմ, մի հատ թեմ սարքը, լավ հավեսով նայում եմ։ Ուսակցություններ ենք ունենում, ինչ ուղղություն ավելի շատ զարգացնենք, կամ ինչ պակասեցնենք, այդ ընկալումը իմ շատ սուբյեկտիվ է, մինչև որ թողարկում եմ, թողարկելուց հետո, երբ որ դիտողի աչքով եմ նայում, նոր այդ պահանջը, ինչի պահարիքը կա, ինչ ավելի լավ կա, նոր այդ ժամանակ օբյեկտիվ տեսակ զգում եմ, շատ հետաքրքիր process է։ Ամենալավն այն է, որ մարդիկ բացի այնից, որ նայում են, սկսել են մասնակցել շատ ակտիվ, ես վերջերս մեր մոտ էս կոմենտները ու շփումը շատ ակտիվացրել, շնորհակալություն հայտնենք, որ մեզ հետ բարձրացաք սար ծների մեջ, վայելեցիք այդ ցուրտ գուկոբորանը, ասում նախորդ երեխեք, եթե նորից հանգած iPhone-ից մեջ եղանակը տեսա ձյուն, զանգելու եմ, չզարմանաք, ձմեռան շորը չփահեք, ինքը հաստատ կգա։ Ու այսքանը, մենք կհանդիպենք շատ շուտով, ձեզ բախտում ենք բարի գիշեր, բայց եթե նոր եք արթնացել, ուրեմն բարի լույս, թող ձեր օրը շատ լավը լինի, բարի ու հետաքրքիր արկածներով լեցուն, չէ՞ թող արկածներ լինեն։ Գիտեք, այսօր մեր մոտ անձրև է գալ, որտեղ հատեսեք այսօր բան այհետ ժամար, գնացանք մեր այտեղ, հետո լավ անցավ, ունակ մի օր մնացինք ընդեղ, տոն չկար ընդեղ, Թաքուշինք եկան, մտանք տոն հիմա, հեսա իմ մամանը, մամասը հայ, հայ, լավ հետո խոսանք, ոքե աղբաճանք, ոքե բլ,